JavaScript 0.0 or Masterclass կուրսը շարունակվում է, կապի մեջ է բլոգերով Վարդանյանը, ուսով եմ պատրաստ եք, և եկեք արդեն ասկանանք էտ ինչ ենք անում հիմա հաջորդ քայլը որն է, մենք ունենք սա, բացվում, փակվում ա, և այս հատվածի մեջ պետք է մենք հնարավոր ավելացված ապրանքները, չէ, տեսնենք, ուրեմն մեր գործը սկսում ա ստեղ, Աթ ու քարտերը հենց մենք սեղմենք, այդ ապրանքը ընգնի այդ բաժնում, դե գնացինք. Բարձրանում ենք և գտնում ենք մեր Աթ ու քարտ կոճակը. Ահա, Աթ քարտ on click, այսինքն հենց մարդը կսեղմի սրա վրա դեյս վունկթյան կանչվելու է, դե գրիր ստեկ կոդեր, որը կանի հենց են ինչ որ ուզում ես, ա, գրիր թե կարող ես, ինչ ենք անում, այկեք մտացենք, մեզ հարկավոր ա սրա մեջ ստեղծվի, ռեալ միատ տող, այսպիսի բաժին չէ, այկեք նախ հետի create անենք, const, կոչում եմ line, այսինքն git, տող, C վունկթյայով, Div. Մեզ հարկավոր ա սա դնել այդ բաժնի մեջ, դրա անունը պետք է մենք հիմա հասկանանք, գնում եմ անունը գտնելու, փորձում ենք գտնել, կարդում ենք, card block-ը option-ն ա, card items block-ը այն սպիտակի option-ն ա, և մենք ունենք card line block, որը իմենն է հենց, այդ ապրանքների բաժիննա, չէ, ուրեմը սա copy եմ ես անում, կալիս եմ նորից ստեղ, և դնում ենք card line block, append child, line, հիմա մի անգամից ոչ այն կանոններ սրան տանք, որ իրա ծավալը տեսնենք և հասկանանք, գրում եմ hate, դե width չեմ գրելու, որովհետև 100% ա սենց թենենց, ենթադրենք, ես ուզում եմ լինի, այսքան, 120, hate-ը 120 pixel, border, bottom, ներքևից, ահա, և կարող ենք ստուգել ընդհանուր վիճակը, Սեղմում եմ add to cart, բացում եմ սա, և մենք տեսնում ենք արդեն մեկ ապրանքի տողը մեջնա, հիմա եթե սասեղմեմ, մենք տենալու ենք այդքանը, ահա, հիմա թերությունը էնա, որ եթե դու նորից սեղմես սրա վրա, ու ինչքան ուզես սեղմես, հա լինելու է, Եթի ենենց կանենք, որ եթե մի ատ ապրանքը դու որոշել ես, ինչ-որ քանակով ավելասնել, սա արգելափակվի, դու չկարող անաս այլևս օգտվես, այս հնարավորությունից, քանի դեռ ստեղից չես որոշը, ինչ ես անում, այդ ապրանքի հետ, ահա, ուշադիր եղեք, այս են սարքելով մանրակրկտորեն սաղեթում ենք, մենք եսի արեցինք, լավ, բայց եսի քիչ ա, մենք հիմա պետք ա կարողանանք, սրա ներսում, Այս հատվածում տեղադրել նկարը, տվյալ ապրանքի նկարը, ստեղ օրինակ ինչ տենում ես, ա, այդ նկարը, այս հենց ինչ կա չկա հենց այդ էլ լինի, լավ, ուրեմն մենք պետք է կարողանանք դիսպլեի նկարը վեկալել, չէ եկեք կոնսոլով միատ նայենք, ինչ ա ասում, գրում եմ դիսպլեի ոչ այններից, background, image, background image, Սեղմում ենք, ահա, պաստորեն ես URL-ի կոդից այնքը տալի մեզի, հա, եկեք մաքրենք էլի, մենակ ես միջուկը վեկալենք, լավ, ստեղից գրում եմ, slice, ահա, և հիմա ինչ եմ ասելու, պետք ասեմ ես նշանն ենք մինչև մենք ուզում, այսինքն, այս նույն բանը դնում եմ մեջը, Այս ենց դնում եմ սլայսի մեջը և ասում եմ index of կատարի այս նշանը,
Այս նշանը, տեսնանք ինչ է ասում։ Սեղմում եմ։ Ահա, տեսնում ենք եկել այսքանը։ Հիմա պլյուս 1 եմ անում, որ այս նշանը բացառենք այստեղից, պլյուս 1։ Ահա, հետո ստորակետ, մեզ պետք է մինչև S նշանը, ուրեմն նորից այս նույն բանը դնում եք մեջը և ասում եք S անգամ last index of, մինչև այս նշանը, ստուգում եմ, սեղմում եմ, տենում եք իդյալական մենք կարողացանք մեջից հանել այդ տեքստը, օքեյ, շատ լավա, հիմա մեզ պետք է բամիատ create անենք նկար, const, սարքում եմ line image և այստեղից see of create image tag, ասում եմ սրա ուրեմն alt-ը լինում է image line image-ի src-ին լինում է հենց այսքանը, կոնսոլից հանում եք դա, կոնսոլը ջնջում եք և դա դնում եք այստեղ, վսյո, մենք դա լուծել ենք և չապերը կարելի է իհարկե դզել, ասվում է line image-ի set attribute, style, ահա, և օրինակ height-ը 110 pixel, օրինակի համար, ստուգում եմ սենց արդյունքը, ավելացնում եմ, մենք դեռ append-ը չենք կատարել, ստեղծել ենք append չենք արել, դրա համար չենք տենալու, օքեյ, գրվում է line append child line image, ստուգում ենք, բացում ենք, և ահա, հրաշալի է, մենք տեսնում ենք ապրանք գերազանց տեղադրվելա, ընտիրա, միատ ուրեմն ես լայնից ես padding եմ ավելացնում, որպիսի լիցք լինի, վերև ներքևը 5 pixel, աջձախը 10-12 pixel, sense, նորից եմ աշխատացնում, հոյակապա, ընտիրա, մենք տեսնում ենք տվյալ ապրանքը, շատ լավ է, հիմա այս հատվածում առաջարկում եմ, որ արդեն տեսնենք տվյալ ապրանքի անունը, name-ը, չէ, օքեյ, եկեք այստեղից դե շարնակենք աշխատանք տանելը, և նայեք ինչ եմ ես հիմա անելու, իհարկե կարող եմ 0-ից նորից սարքել, ինչպես նկարը արեցի, չէ, հետո անունը դնել մեջը, հետո տեղադրել եւ այլն, բայց անում եմ ավելի հետաքրքիր, ավելի ճիշտ քայլ, ես սա կլոնավորում եմ, մենք ունենք անուն, չէ, արդեն սարքել ենք մի անգամ, եթե բարձանանք մի քիչ վերևները, դա պետքա երևա ուզի չուզի, ահա, prod name, ահա, մենք դա սարքել ենք, իրա մեջ ամբողջը դրել ենք թայլով ամեն ինչով, հա, լիքը գործ ենք արել մի խոսքով, ես դա հիմա կլոնավորում եմ, չէ որ ձեզ սովորեցել եմ հատուկ հենց մեթոդ դրա համար, ես այստեղ գրեմ հետևյալ կոնստանտը, const, որպեսի հեշտ հասկանամ, որ սա կլոն երևույթը, անվան մեջ ունենում եմ հենց կլոն բառը, օրինակ կլոն name, հա, անունը կլոնավորված, և ինչ եմ ես ասում, գտնում եմ նախ այդ անվանը, prod name-ներ, չէ, մեր վերևի սարքած անունը, և ասում եմ կլոն node, այո, մեջը գրում եմ true, դա նշանակում է իրա ողջ կանոններով, իրա վրա ինչ գրված այսքան ժամանակ եղել, այդ ամբողջը դու այո վերցրու, հիշեցնում եմ իրա զավասկոյը գրած մեջը false, այսինքն չխորանաս, շատ խորքեր չհետաս եւ այլն, մակ 30 օր ենք վեկալես, իսկ true-ով լրիվ խորապես, մենք դա ունենք և մեզ հարկավորա դա նույնպես դնել, չէ, ներսում, նա, ուրեմն սրա ներսում, card line block-ի մեջ, կարամ append անեմ կամ կարամ սենց արդեն վարվեմ, ասեմ line image after, այսինքն դրանից հետո դու ավելացրու clone name, հա, ստուգում եմ ռեզուլտատը, ավելացնում եմ, բացում ենք,
Եվ տենում ենք հետևյալ պատկերը։ Բնականաբար տակնա ընկել, որովհետև չկա ոչ մի ֆլեքսներ, բայց դուք տեսնում եք, համոզվում եք, որ մենք քայլ առ քայլ ուղակի մոտենում ենք դեպի կատարելությանը։ Բաժնորդագրվում ենք Մյուզիկ Վարդանյան YouTube-յան ալիքին։ Դասերը փոխանցում ենք բոլորին։ Կապի մեջ էր բլոգեր Հովո Վարդանյանը։ Մենք կհանդիպենք հաջորդ վիդեոդասում։